Ցանրձես հարգելի բարեկամներ, եթերում օթյակն է։ Ես Սունդուկյանի անվան պետական ակադեմիական թատրոնում եմ եւ այսօրվա հաղորդումը նվիրված է հայ մեծ դերասանուհի Օլգա Գուլազյանին։ Կրկին ցավով պետք է նշեմ, որ մենք չունենք տեսանյութեր, որ պատկերված լիներ մեծ դերասանուհին իր դերերում։ Եվ այդ իսկ պատճառով այսօր դրա մասին կպատմեն բարեկամները, խաղընկերները, նրանք, ովքեր մոտիկից գիտեին Օլգա Գուլազյանին։ Աբա, հաջա, աբա, հաջա, աբա, ես օրենքե, ինչ է, մի թամ չիս գիտի էլի, ուզում իս մե բաշ թուլանամ, խայտարակ լիմ աշխրքումը, ինչ է, վա, դիպունքը վրես ծիցաղին, մի մատ մի գրդարնամ աշխրքումը, ախար ինչ է, մի ասա է, Տեր օգորմած աստուծո, ախար սատանա խոմչի մեխոս է։ Ախա, հեսի դու աղշկատ որ կանչումի սեստի, աբա էտ լելու բան է։ Էլ, ավեք ու հորնովոր մի պեպել, ախար կինտ ներես եմ են վերկուկա։ Ես ինչ մի ունի։ Է, հակարակի։ Ես իմ հակարակ։ Ինչ ասիս էրեսիս ասում է քու աղջիկը, քինքը վրես վեր է քաշում, մասխարա է գցում ու հակարակը իսի, մե խոսքին տասը ջուղապ է տալիս, ինչ շարիր ասիս վրես է մոգոնում, ովի հասրիլ է ինձու, հակարակը իսի։ Տատիկս Օլգա Գուլազյանը ծնվել է 1885 թվին Թիֆլիսում, խիղճ ընտանիքում, իրանք ընտանիքում 4 երեխա էին, 2 եղբայր ուներ, ինքը եւ քույրը, ինքը ամենափոքրն էր ընտանիքում։ Մի տեսակ անարդար բան է ստացվում, թե չէ անընդհատ տղամարդկանց մասին են հիշում, տղամարդ դերասաններ, լավ դերասաններ շատ ենք ունեցել, բայց կին դերասաններն էլ նրանց բոլորովին չեն զիջել։ Օրինակ ես շատ զարմանում եմ, որ հասմիկի պես դերասանուհուն բոլորովին մոռացության են մատնել, որոնց թվում եւ Օլգա Գուլազյանին, անունը համարյա թե չեն տալիս, միշտեր շատ մեծ դերասանուհի է։ Պիտի ասեմ, որ դեր դպրոցական հասակից նրան տեսնում էի բեմում, իհարկե շատ մեծ էր թվում եւ հետո երբ որ ես թատրոն եկա եւ հանկարծ դեր ստացա, որ նա իմ տատիկը պիտի խաղա, դա մի երազի նման բան էր։ Խոսքը վերաբերվում է մի այնպիսի հզոր մեծ դերասանուհու, որը որի անունը իսկապես տասնյակ տարիներ զարդարել է Սունդուկյանի անվան պետական ակադեմիական թատրոնը։ Խոսքս Օլգա Գուլազյանի մասին է։ Ես Օլգա Գուլազյանին ճանաչում եմ շատ վաղուց, այսինքն 53 թվից, ես այդ ժամանակ եմ եկել, իհարկե 55 տարի աշխատում եմ թատրոնում, եկել եմ ու զարմացել էի դրա տաղանդի վրա, դրա մաքրության, դրա բարիության, խաղելու վրա, ոնց էր գալի, ամենաառաջ ինքն էր մտնում թատրոն, իր գրիմանոցում, գրիմա անում էր, բոլոր բարիկը հագցնում էինք, ամեն ինչ վերջացնում էր, վեր էր գնում, մի հատ էլ իր դերը, ինքը մենակ իր սենյակում տենց կրկնում էր, խաղում էր ու նոր հանգստանում նստում էր։ Ես իմ ծնող հիշվում նրանց համար, ես, ես նրանց համար ծնող կիչիմ, դուշմանիմ, գելիմ, շունիմ, տատույիմ, սիղցիլերի մորվուրի սստունը ուտը չեի դերի։ Ինչ կոնիմ ես պակը, ես հարուստութինը, ես ակնեղենները, ես շուրիրը, թողելիմ գած լինեիմ տանը, կաղծած սարամ, հացի ազրատ ու ես օրերը չտեսնեի։ Լավել, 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 պեպել, ճան, լավել, հայ թատրոնի մեծ մայր, սա Վարդան Աջենյանի խոսքերն են Օլգա Գուլազյանի մասին։ Օլգա Գուլազյանը սկսել է խաղալ 15 տարեկանից,
Եվ նրա առաջին հանդիսատեսներից է եղել ինքը Գաբրիել Սունդուկյանը, Օլգա Գուլազյանը եղել է Սիրանուշի եւ Հովանես Աբելյանի խաղընկերը 1926 թվականից նա Հայաստանի առաջին պետական թատրոնում է, այսինքն Սունդուկյանի անվան թատրոնում։ Տատիկս ինձ շատ-շատ էր սիրում, բոլորից շատ, երեխան էլ եղբայրել ունեմ, բայց ինձ շատ էր սիրում, միշտ թատրոն, սկսած 46 թվից, արդեն 6 տարեկան հասակից, ես միշտ թատրոնում եմ եղել, ձախ կողմից առաջի կուլիսում, ես աթոռ եմ ունեցել, ինձ համար փոքրիկ, և միշտ այդ աթոռին նստած եմ եղել, բոլոր իր ներկայացումների ժամանակ. Շատ լավ եմ հիշում իր Քսենիան Վաղարշյանի հետ խաղալու ժամանակ, իսկ վերջի տարիներին արդեն, դե վերջի տարիներին արդեն Բրոդի ամրոցը, ծառերը կանգնած են մահանում, և երևի դա վերջի դերն էր արդեն, որից հետո արդեն ինքը չաշխատեց թատրոնում։ Հենց բեմ էր մտնում, ժողովուրդը գլխի էր ընկնում, որ սա Օլգա Գուլազյանն է, և ոտի էին կանգնում ու սկսում էին ծափահարել նրա մուտքը։ Նրա դերասանական այդ հատկությունները այնքան խոշոր էին և այնքան բնական, որ անտարբեր նրան լսել հնարավոր չէր։ Ես կարող եմ ասել, որ իր տեսակի մեջ Օլգա Գուլազյանը որպես դերասանուհի, որպես սուբրետ դերասանուհի, թեթևաբար կյանքերան ապրած, որպես թե մարդկանց կերպարներ էր մեջտեղ բերում, բայց նա որ գալիս էր թատրոնը, արդեն ծերացել էր մի քիչ, և տնկտնկալով էր գալիս թատրոն, բայց երբ բեմ էր մտնում, ու ծիծու սկսում էր ծիծաղել, ապշում էի, ասում է, իսկ ես քիչ առաջ մգիննա, որ մեզ տնկտնկում էր, էդ ինչ աստվածային ուժ էր իջնում նրա վրա, բեմում, այսինքն նա իսկապես աստծո տված պարգևներից մեկն էր թատերական արվեստում հայ թատրոնի պատմության մեջ։ Օրյան այդ իմաստով շատ տարօրինակ դերասանուհի էր, նա կարող էր այնպիսի դրամատիկ հատվածներ խաղալ, որ կարող էր ապշած մնալ։ Նա դերասանուհի էր, բայց այն շաբլոն դերասանուհիների պահվածքը չուներ, նա որ փողոցով անցնում էր, երբեք չէր ասի, որ դերասանուհի է, կասեր մի տատիկ է, կոկիկ հագնված, մազերը շատ կարճ կտրած, մի հատ էլ սանր գլխին, հեչ այն դերասանուհու կերպարը չէր, որ սովորաբար կարծում են, թե այդպիսին պիտի լինի դերասանուհին, բայց միլդեր իմ կարծիքով իսկական մեզ դերասանուհին հենց այդպիսին պիտի լինի, որովհետև դերասանը պիտի բեմի վրա խաղա, ոչ թե կյանքում, իսկ ոմանք կյանքում ավելի շատ են խաղում իմ կարծիքով, քան թե բեմում, ինչպես որ նա իր էությամբ էլ շատ իմ սրտի մոտ էր, էլ չեմ ասում, որ ուղղակի ինչ նյուանսներ էր բեմ վրա, ինչ կարծես ժանյակ գործեր, ես այդքան բաներ մաքուր էր նրա արվեստը, և ոչ թե չէր նկատում կաշկանդվածություն կամ ինչ-որ մի բան դերասանական, ինչ շատ հասարակ, ոնց որ կյանքում էր, նա մտնում էր կերպարի մեջ, եթե նա տատիկ էր խաղում, ուրեմն տատիկ էր, եթե նա էլի մեկ զոհի դաժան մայրն էր, այնպես էր ձայնը բանանում, վարցրացնում իր աղջկա վրա, որ մտածում էր հենց ինքն է որ կա, և տարօրինակ շատ բազմազան էր, օրինակ ես նրա այդ խաղացել եմ, ծառեր է կանգնած են մահանում նրա թոռնիկի դերը, և
չտեսնված, նա որ աչքերիս մեջ մեր, ասում էր այստեղ արի, ես երբեք չէի զգում, որ բեմի վրա եմ, կարծում էի, որ իմ տատիկը ինձ կանչում է։ Ին ծառերը կանգնած էր մահանում, այդ ոնց էր խաղում, այդ ոնց էր պարում, հիմա մեր Վարդուհի Վարդերեսյանն է, չէ՞, պարում, էլի որ նայում եմ Վարդուհուն, այդ նմանությունը ոնց որ կա Օլգայի թեթևությունը պարել էր սենց բանով, որովհետև հավլավարում էր մեծացել, նա շատ լավ գիտեր Թիֆլիսը, Նիստուկացը և հատկապես Սունդուկյանական դերերում ուղղակի անգերազանցելի էր։ Վարդան Աջեմյանը ինձ կանչեց, ասեց կգնաս Օլգա Գուլազյանի մոտ, նրանց տուն, և իմ անունից կհայտնես, որ Վարդան Աջեմյանը ուզում է, ցանկություն ունի, որ դուք մեզ հետ պարապեք Թիֆլիսահայ դարբարը, որտեղ այդ լեզուն, ինչպես Օլյային լսելուց հետո մենք հասկացանք, ունի այնպիսի գեղեցիկ երաշտականություն և այնպիսի հնչեղություն, երբ որ լսում ես, քեզ թվում է, թե չեն խոսում մարդիկ, այլ ոնց որ թե մի գեղեցիկ մեղեդի ես լսում, այնքան հաճելի է ականջի համար։ Ուրեմ գնացի ես Օլյային տուն, զանգը սեղմեցի, դուրը բացեց, Օլգա Նիկոլայևնան, տնային խալաթով, չի բարև ձեզ Օլգա Նիկոլայևնա, ես եկել եմ ինստիտուտից Վարդան Աջեմյանի պատվերով, որ ձեզ հրավիրենք մեզ մոտ ինստիտուտ մեզ հետ պարապելու Թիֆլիսահայ բարբառը։ Լսեց, ասեց, շատ շնորհակալ եմ, որ ինձ արժանացրիք այդ պատվին։ Իկա, խալխը ինչ կուզ է ասի, խալխի խոսելու հիտ որ ընգնենք, ուր կեհա, խալխը են էլի ասում, միթամ դուն, հաշակ արի, միթամ շատ օգնույս զբնի, աբա ես ավտալու է։ Է, վրե շարին մոգոնում։ Ուր միթամ պարավիս, միթամ մազիրըդ մեկ ումիս, ու միթամ ինձ խապումիս, աբա ով ավտա ես դուն խալխը, ինչ կուզ է թող ասի։ Ույ հալալ, հալալ, արդուշկա ջան, հալալ, գենացվալ է, հալալ, հալալ։ Բանանի խաղում էր Մետաքսիա Սիմոնյանը, Սալոմե Օլգա Գուլազյանը, բայց նա այնպես էր խաղում այդ դերը, ընկերներ, այնպիսի ինտոնացիա, այնպիսի մայրական ջերմություն, այնպիսի հետաքրքիր երանգներ խոսքի, որ ես ապշում էի, Օլյան ձայնի վրա ոչինչ չէր անում, նա այնպիսի խորությամբ էր այդ բոլորը զգացողությամբ և այնպիսի ջերմությամբ և որպես մայր, որ ին դաստիրակել է, որ իր աղջկան դաստիրակել է կարգ ու կանոնով, բոլոր բարքերով, բայց նա միևնույն ժամանակ որպես մայր երբեմն այնպես էր խոսում նրա հետ, ոնց որ հանցագործի հետ կարող էր խոսել։ Մարդ, որը իրավունք էր վերապահում հանցագործին մեղադրելու, նրա մեղադրանքների չափը երբեմն դուրս էին գալիս մարդկային մայրական զգացողություններից, և նա այդ ինչ պանիկա էր սերքում, սարկում, վիճակներ էր ստեղծում, և այնպես էր մեղադրում աղջկան, որ ասում է, ես ասում եմ, հիշում եմ նույնիսկ, որ ինձ ճահել էի, պիտի նշանեին, բերեցին, ասում եմ ամուսնուս, կանգնացին գլխիս վրա, ասին, այս սա է քո մարդը լինելու, այդ չել, ոչ չել էր այդ օրը, ասում էր Օլյան, ոչ տեսնեի այդ բոլորը, որ քուպես աղջիկ այսօր ինձ հանդիպեց,
Ես կասմա բոլոր անում եմ քեզ համար, որպես մայր ուզում եմ, որ դու երջանիկ լինես։ Բայց շատ հաճախ հողի մեջ չի իսկական երջանկությունը, հողի մեջ էլ արցունք կա։ Մետաքսիայի ամբողջ կերպարի գիծը այս էր, որ փողով երջանկություն և սեր չես գնի, սերը պետք է սրտից լինի, սրտից բխի, և այս ժամանակ հասկանաս, թե այդ սիրող զույգին ինչը պետք, սեր է նրանց պետք, իսկ սերը աշխարհի ամենամեծ երջանկությունն է։ Օլյան այդ վերջի տեսարանը այնպես էր խաղում, որ հանդիսականները գալիս էին, բեմ, ասում են շնորհակալություն, բայց էդ ինչ տեսակ խաղացիք, մեզ լացացրեցիք, գիտեք, եկին Օլյա, այդպիսի դաժանություն, մայրական դաժանություն, մենք ոչ մի տեղ չենք տեսել։ Տատիկ էր Բրոդի ամրություն, բոլորովին ուրիշ տատիկ, նույն առանձնապես մի շատ գրեմ բան չեր անում, բայց իրա ներքին էությունը ես չար կնիկ էր, որ իրա տղան իրան քաղցած է թողնում, անընդհատ քաղցած, նրա են, որ նստում են ինչ-որ բան ուտելու, նախաճաշի են նստում, ինչ է թենթրիկ է, բան է, այնպես էր ուտում, որ կարծում էր, որ քանի տարի բան չի գերել, այդպես, և պատահում էր, որ նա մեջքով էր խաղում, Կարիճյան, մեջքով նայում էիր, զգում էիր, թե նա ինչ դեմք ունի, ինչ դրամատրության մեջ է, հետո վարդանանքում էլ, ճիշտ է, այդպես չեմ շփվել նրա հետ բեմի վրա, դերերի կապակցության, բայց կողքից եմ եղել, ուրիշ դերակատար, ինչ ասեմ, իր նախնիներն էր, երբ որ տեսնում էր, որ իր ընդվում է, որ դավաճանում են, որ ճիշտ չեն պաշտպանում հայրենիքը, վարդանանքն էր, այսպես չոքում էր, գետնին խփում էր բռունցքներով, կանչում էր իր նախնիներին, այսինչ, այսինչ, ուրեք, դուրս եկեք, տեսեք ինչ է կատարվում բան, ուղղակի փշաքաղվում էր, այդպիսի դերասան էր։ Մի երեկն է, Վարուժան, դու էլի ծխում է։ Մենք իչ տստեր ինձ է դվանը։ Գեղեցիկը, ես սիրում եմ նայել քո գզագրելուն։ Մամա, ինձ է դժբախտություն է պատահել։ Ինչ էր ես ասում, և ինչու ես դու ժպտում։ Միթե ես ժպտացի։ Քեզ ինչ է պատահել, Վարուժան։ Նստիր։ Ես սիրում եմ մամա։ Իսկ ով է նա։ Դու նրան չգիտես, ըստ որում ես էլ համարյա չգիտեի, նա ամուսին ունի և երեխա։ Աստված իմ, և դու վաղուց ես ճանաչում եք կնոջը։ Հազիվ 3-4 օր, ես առաջ էլ էի հանդիպել նրան, բայց ինչ-որ չէի նկատել, ու հանկարծ… Ու հանկարծ… Տեսա… Եվ հետո… Ոչինչ, նա հազիվ ինձ մի խոսք ասաց… Եվ ինչ խոսք ասաց… Հեռացեք… Ես ոչինչ չեմ հասկանում, դա օրինակ է, դա լավ չէ, դա սեր չէ, Վարուժան… Սերն այդպես հանկարծակի չի պատահում։ Իսկ ինձ հետ պատահեց, ես կեզ կծանոթացնեմ նրա հետ և դու ամեն բան կհասկանաս։ Ես չեմ ծանկանում ծանոթանալ այդ կնոջ հետ, չեմ ծանկանում։ Շատ բարի կին էր, շատ, նույնիսկ ես որ նոր էի եկել, մի հար էի շատ, ու ինքը դերասանուհին էին կազմակերպում, ասմա, ինկերներ, եկեք մի քիչ փող հավաքենք, ռիմային տանք, ուսե ինքը լավ չի սնվում, բան դրա համար ամնի հանում, ինձ որ ասեցին, ես ձեզ աղեցի, ասի, չէ, ես շատ լավ եմ ապնում, ուղղակի սորտս ատ է ինձ, ամեն մարդու համար ցավում էր, ամեն մարդու համար վշտանում էր ինքը։ Նա գալիս էր
ներկայացումը, հանձնումը բոլոր դերակատարներին նայում էր։ Քանի անգամ ինձ մոտեցել է, այդ ռուսկի չեմ էլ մտածել, որ նա դահլիճում նստել եւ ասել է, թե այսօր աչքերիդ ինչ գույն է իրսի։ Այ դա հիշի, դա քո աչքերին լավ է։ Կամ թե չէ այս ինչ կտորում էսպես արա բան, շատ ուշադ իր էր ուզում եմ ասել եւ բարի տրամադրված։ Օլգա Գուլազյանը պարգևատրվել է Լենինի իշխանանշանով, Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստուհի է։ 1956 թվականին Մոսկվայում կայացավ հայ գրականության եւ արվեստի երկրորդ տասնորյակը, որին մասնակցեց նաեւ Սունդուկյանի անվան թատրոնը եւ այդ ներկայացումներում զբաղված էր Օլգա Գուլազյանը։ Տասնորյակից հետո սկսեցին շնորվել պատվավոր տիտղոսներ, շքանշաններ, եւ Օլգա Գուլազյանը սպասում էր, որ կստանա ԽՍՀՄ ժողովրդական արտիստի պատվավոր կոչում։ Սակայն այդ կոչումը դերասանուհին չստացավ եւ հետագայում Օլգա Գուլազյանը վիրավորված էր, դամաշող մի վիշտ էր, որը հյուծեց դերասանուհուն եւ գցեց անկողին։ Այդպես էլ վիրավորված Օլգա Գուլազյանը հեռացավ կյանքից։ Որտեվ չեմ ուզում ես թատրոն է այնուամենայնիվ, ինչ որ հաշիվներ արվեցին եւ Օլգան չստացավ այդ կոչումը, որ շատ արժանի էր, ցավալի է, բայց թատրոնը մնում է թատրոն ինչ որտեղ, երևի ենթադրում եմ, կարող է ես սխալվում եմ, ինձ թվում է ինչ որ հաշվարկների զոհ դարձավ նա, բայց հաստատ ասել չեմ կարող։ Օլգա Գուլազյանը շատ էր երազում խաղալ նոր թատրոնի շենքում, սակայն այդ երազանքն էլ չիրականացավ, չնայած երբ պաշտոնապես բացվեց Սունդուկյանի անվան թատրոնի նոր շենքը, Օլգա Գուլազյանը բեմում էր, նրա կողքին էին Վահրամ Փափազյանը և Մարտիրոս Սարյանը։ Այնքան ռեալիստ, այնքան բնական, որ նա ոչ միայն զարմացնում էր հանդիսատեսին և ստիպում էր հազարավոր, հարյուրավոր մարդկանց լսելու նրա յուրաքանչյուր բառը, խոսքը, իսկ բեմում խոսքը դա պայթյուն է, հրացանից կրակող պայթյունի ձայն։ Այդպիսի դերասանուհի էր Օլգա Գուլազյանը, շատ սիրելի անձնավորություն, և մարդկային իր համեստությամբ նա սիրելի էր և ավակների շրջանում, և միջին սերունդի, և մեր այսպես կոչված երիտասարդներից մեջ։ Այսօր Օլգա Գուլազյանը կարծես մոռացված է, այսօր նրան կարծես թե չեն հիշում, բայց այդպես չէ։ Ինչպես ասում էր Աճեմյանը, հայ թատրոնի մեծ մայրը Օլգա Գուլազյանն էր, և նրա անունը ոսկե տառերով գրված է հայ թատրոնի պատմության գրքի մեջ։ Yeah.